Բարև ձեզ։ Սիվիլնետը այսօր հյուրընկալել է Հարմոնիա ՀԿ ծրագրի ղեկավար Վարդուհի Դադունցին և խոսելու ենք կամավորության ինստիտուտի ընդհանրապես զարգացման և նրա հեռանկարների մասին։ Եվ այսպես, բարև ձեզ, Վարդուհի։ Ես գիտեմ, որ ձեր կազմակերպությունը առաջիններից էր, ով նախաձեռնել էր Հայաստանում ընդհանրապես կամավորության, երիտասարդ կամավորության զարգացումը և մինչ եթերին պատրաստվելը փորձում էի հասկանալ արդյոք Հայաստան այդպիսի փորձ ուներ կամ ինչ-որ ասույթներ, ասացվածքներ, և միակ ասույթը, որ հիշում եմ, նաև, որ լավություն արա ջուրը գցի, ուզում եմ հասկանալ այն լավությունը, որը դուք անում եք ձեր կամավորների միջոցով, ջուրն է գնում, թե ունի արդյունքներ, բայց մինչ այդ հարցին պատասխանելը կուզենայի պատմեիք, թե ինչպես եք առհասարակ վարակվել այդ մտքով, որ Հայաստանում պետք է զարգացնել կամավորության ինստիտուտը։ Ուրեմն նշեմ, որ կազմակերպությունը միակը չի, որը զբաղվում է կամավորության զարգացման և դրանց հեռանկարների նպաստելու ուղղությամբ։ Կազմակերպություններից մեկն է ուղակի, որը որ այդ ուղությունն է որդեգրել և վերջին տարիներին աշխատում է այդ ուղությամբ։ Նշեմ, որ կաղապարը աշխատել երիտասարդների հետ կամավորության, այսպես ասած, հիվանդությունը վարակել երիտասարդներին, ծնվեց Միացյալ Նահանգներում, ներկայացնեմ, որ ես մասնակցել եմ Հարմոնիա հասարակական կազմակերպության կողմից, որպես կազմակերպության ներկայացուցիչ մասնակցել եմ ԱՄՆ պետքարտուղարության ֆինանսական միջոցներով և ամերիկյան խորհրդների կողմից իրականացվող մասնագիտական կարճաժամկետ փոխանակման ծրագրին, այսպես կոչված Professional Fellows Program, այդպես է կոչվում ծրագիրը, և 6 շաբաթ անց եմ կացրել Միացյալ Նահանգներում, այնտեղ կցվել եմ հասարակական երիտասարդական կազմակերպության, փորձելով տեղում ծանոթանալ Միացյալ Նահանգների փորձին և հասկանալ հեռանկարները և այն ամենը, ինչը այնտեղ հաջողված է արդեն տարիներ շարունակ։ Շատ լավ, Հայաստան գալուն պես դուք ստեղծում եք մի ծրագիր, որի անունն է համայնքային նախաձեռնություններ երիտասարդների մասնակցությամբ, ինչպես եք ընտրել այդ երիտասարդներին և ինչ համայնք եք ընտրել և ինչու։ Ուրեմն համայնքը ընտրել ենք աշտարակ համայնքը, Արագածոտնի մարզի աշտարակ համայնքը, պատահական չէր համայնքի ընտրությունը, քանի որ տարիներ շարունակ կազմակերպությունը այդ համայնքում տարբեր նախաձեռնություններ է իրականացրել, արդեն իսկ ծանոթ լինելով և համայնքի խնդիրներին, ինչպես նաև սերտ համագործակցություն ունենալով տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և փորձեցինք ուղղակի այս մի նախաձեռնությունն էլ համատեղել այն մնացածին, ինչը իրականացրել էինք այս ընթացքում։ Եվ ես ուղղակի չավարտեցի խոսքս, չնշեցի, որ ծրագիրը, որը ինձ հնարավորություն տվեց Միացյալ Նահանգներում ուսումնասիրել այդ փորձը և ծանոթանալ այդ ամենին, ինքը բավականին հնարավորությունների շրջանակը բավականին լայն է և հետագայում հնարավոր է նաև այնտեղից ստացած գիտելիքը ներդնել կամ փորձել ներդնել Հայաստանում։ Հետագայում դեսպանատան փոքր դրամաշնորների ծրագրի շրջանակներով իրականացրեցինք այդ նախաձեռնությունը, համայնքային նախաձեռնություններ երիտասարդների մասնակցությամբ, այդպես անվանեցինք, քանի որ ուզում էինք խրախուսել երիտասարդներին, համախմբել նրանց, օգտագործել նրանց ներուժը և նրանց մասնակիցը դարձնել համայնքային կյանքին։ Ի դեպ նշեմ, որ այս ընթացքում Professional Fellows Program ծրագրի մասնակցության հայտարարությունը կա 2016 թվականի աշնանը մաս ծրագրի մասնակցելու համար, հետաքրքրվածները կարող են դիմել մինչև ապրիլ, վերջնաժամկետը ապրիլին է ավարտվում, և ևս մի անգամ ուզում եմ շեշտել այդ ծրագրի հաջողությունը, արդյունավետությունը և լայն հեռանկարները։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ցանկացած շահագրգիր կողմ, ով ուզում է իր մարզում ներդնել այս ինստիտուտը կամավորության, կարող է դիմել այդ ծրագրին։ Ուրեմն ծրագիրը ոչ միայն ուղղությունը կամավորությունն է, այնտեղ տարբեր են ուղղությունները, ուղղակի մեր կազմակերպությունը լինելով հետաքրքրված այդ ոլորտում, դիմել է հենց այդ ուղղությամբ, սակայն այնտեղ ոլորտները բազմազան են և յուրաքանչյուրը կարող է գտնել իր ոլորտին համապատասխան կառույց, որտեղ և կանցկացնի իր մասնագիտական վերապատրաստումը։ Շատ լավ, կիսվեք ձեր փորձով, աշտարակ քաղաքում Արագածոտնի մարզում դուք սկսեցիք աշխատել, սկսեցիք փնտրել այդ ակտիվ երիտասարդներին, ինչ ստացաք արդյունքում։
Երիտասարդների հետ աշխատանքը սկսեցինք հենց Միացյալ Նահանգների ժամանած փորձագետի հետ միասին, այսպիսով համատեղելով երկու ծրագրերի ռեսուրսները եւ ծրագրի շրջանակներում ստացած գիտելիքներն ու փորձը. Սկսեցինք երիտասարդների մոտ ձևավորել առաջնորդության հմտություններ, զարգացնել կամավորության գաղափարը, նպաստել համայնք տեղական ինքնակառավարման մարմիններ, երիտասարդներ այդ կապի ամրապնդման ուղղությամբ աշխատանքներ կատարեցինք եւ արդյունքում հասանք նրան, որ այդ երիտասարդները լիարժեք կերպով փորձեցին ներգրավել իրենց համայնքի զարգացման գործընթացներին եւ այդ համայնքը բարեկեցիկ դարձնելու իրենց համար։ Ավականու ինստիտուտը մեծ հաշվով չի կարողանում կայանալ այնպես, ինչպես որ մենք կուզենայինք, հա։ Ձեր կազմակերպության երիտասարդները, ես գիտեմ, որ մասնակցում են ավականու նիստերին եւ կուզենայի մի քիչ պատմեք դրա մասին, թե այսօրվա ժամանակակից պաշտոնյա այրերը ինչպես ընկալեցին ձեր գաղափարները եւ ինչու սկսեցին համագործակցել, ոնց եղավ այդ ամենը։ Միաժամանակ աշխատելով եւ երիտասարդների հետ, աշխատանքներ տարանք նաեւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ եւ ունեցանք նրանց դրական դիրքորոշումը ծրագրին, բավականին պատրաստակամ էին եւ խրախուսում էին այդ նախաձեռնությունը, հանձինս քաղաքապետի, փոխքաղաքապետի եւ ավականու անդամների։ Եվ այդ համատեղ ջանքերի արդյունքում մենք կարողացանք նպաստել երիտասարդների եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապի սերտացմանը, միգուցե մերձացմանը։ Ինչ եղավ արդյունքում, այդ կապը ինչ տվեց, ինչ ապտուղներ տվեց։ Ուրեմն երիտասարդները կամավոր հիմունքներով բացահայտեցին հասարակության կամ համայնքի առաջնային կարիքները, այդ կարիքները քննարկեցին ավականու հետ, ինչպես նաև քաղաքապետի, փոխքաղաքապետի հետ, դրանք փորձեցին լուծման ուղիներ գտնել եւ արդյունքում հասան որոշակի փոփոխությունների, այդ ուղություններից էին օրինակ ներքաղաքային տրանսպորտի կազմակերպման հարցը, որը առաջնային խնդիր էր համարվում համայնքում, աղբահանության կազմակերպումը եւ զբոսայգիների, բուրակների բարեկարգման եւ մաքրման աշխատանքները։ Իմ հարցը մի քիչ պրովոկացիոն է, բայց պետք է տամ։ Միթե քաղաքային իշխանությունները չեն իմացել, որ աղբահանության խնդիր ունեն, տրանսպորտի խնդիր ունեն, այլ ինչպես եղավ, որ մինչ այդ պահը չէր աշխատում, հա, ոչ մի բան։ Հետո եկան կամավորներ, մասնակցեցին ավականու նիստի, ինչպես հնարավոր եղավ համատեղել ուժերը եւ իսկապես լուծում տալ։ Որովհետեւ ես կարծում եմ, ես չեմ կարող ուղղակի ասել, որ իրենք տեղյակ չէին կամ չգիտեին, ուղղակի սա մի եւս մեկ անգամ հարցը բարձրաձայնելու առիթ հանդիսացավ եւ այդ ամենը համատեղ քննարկելու, հնարավոր լուծումներ գտնելու հնարավոր հարթակ դարձավ։ Ես գիտեմ, որ նաև երիտասարդները օգնել են աշտարակ քաղաքի կայքը պատրաստել ու կարծում եմ այդ ժամանակակից մոտեցումներն է, որ գրավել է երևի թե տվյալ պաշտոնյա։ Այո, երիտասարդները բավականին աջակցություն են ունեցել, հատկապես աշտարակ համայնքի սոցցանցերում, համայնքի սոցցանցերի, այսինքն աշտարակ Facebook-յան էջ, այո, շնորհակալություն հուշման համար։ Եվ դա բավականին ավելի ակտիվացրեց համայնքի, այսինքն հետադարձ կապ ստեղծվեց, ֆիդբեք կոչեցյալը, որը մինչ այդ քաղաքային տեղական ինքնակառավարման մարմիններին կարծես թե զերծ էր պահում հասարակությունից, բոլորը խոսում էին խոհանոցում, բայց անմիջապես կապ պաշտոնյա տվյալ վայրի բնակիչ չի եղել եւ երիտասարդներին մեծ հաշվով ամենակարևորը դա է, որ հաջողվել է, հա, նրանք ստեղծեցին այդ կապը։ Կապը ամրապնդվեց, այո, եւ գնալով իսկ ավելի խորանում եւ ավելի լավ է աշխատում այդ եղանակը, քանի որ երիտասարդներն էլ են պատրաստական եւ համախմբված, արդեն գիտակցում են, թե ինչի համար են իրենց ռեսուրսները ներդնում, եւ մյուս կողմից էլ քաղաքապետարանի ամբողջ անձնակազմը, ավականուց մինչև քաղաքապետ, իրենք ուզում են այդ ամենին նպաստել եւ այդ ամենը կայացնել համայնքում։ Ծրագիրը, եթե չեմ սխալվում, ավարտվել է։ Ահա, ծրագիրը ավարտման փուլում է։ Կային դիտակցությունը, որ այլևս խթաններ չեն լինելու եւ սեփական ուժերով պետք է թե պաշտոնյա այրերը, թե կամավորները շարունակեն այդ գործը։ Ծրագրի հաջողություն ես կարող եմ այսպես անվանել, կամավորների այդ երիտասարդների կողմից հիմնադրվեց երկու հասարակական կազմակերպություն,
մեկը կրթական, մյուսը երիտասարդական հարցերով զբաղվող կազմակերպություն, որը հնարավորություն կտա սկսած գործը շարունակել նույն տեմպերով, ինչու՞ չէ նաև նոր ռեսուրսներ հնարավորություն ունենալ նոր ռեսուրսների ներգրավման, նոր կապերի ձևավորման եւ ավելի ամուր հիմքերի վրա դնել սկսած գործը։ Շատ լավ, ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Հարմոնիա ՀԿ ծրագրերի ղեկավար Վարդուհի Դադունցը, ամիջապես այս հարցազրույցից հետո դուք կդիտեք փոքրիկ ռեպորտաժ, որը ցույց կհանի այն հաջողված օրինակ, աշտարակի օրինակը, որտեղ ստեղծվեցին երկու հասարակական կազմակերպությունները եւ ինչպես են նրանք կարողացել աշխատել տեղական ինքնակառավարման մարմինները ներկայացնող անձանց հետ։ Եվ ինձ մնում է նաև հիշեցնել, որ հնարավորություն զարգացնել կամավորությունը Հայաստանում կա, դրամաշնորը կա, հնարավոր է դիմել մինչև ապրիլի վերջ, ճիշտ եմ ասում։ Չէ, կամավորության մասով չի, ինքը մասնագիտական փոխանակման ծրագիր է, professional fellows program։ Բայց մենք քաջալերում ենք այդ ուղությամբ գնալ, որովհետև մեզ մոտ դա։ Դե կարող ենք այդպես ասել։ Որովհետև չենք ուզում, որ միայն աշտարակում լինեն ակտիվ երիտասարդներ, ովքեր համայնքի խնդիրները կլուծեն միասին պաշտոնյաների հետ։ Շնորհակալություն ձեզ, կտեսնենք, հաջողություն։ Մարդիկ ունեն սոցիալական դժվարություններ, որովհետև չեն պայքարում սոցիալական դժվարությունները հաղթահարելու համար։ Մարդիկ չեն պայքարում սոցիալական դժվարությունները հաղթահարելու համար, որովհետև մարդիկ չեն հավատում իրենց հաջողությանը։ Մարդիկ չեն պայքարում սոցիալական դժվարությունները հաղթահարելու համար, որովհետև չգիտեն իրենց իրավունքները։ Մարդիկ հեռանում են իրենց եսկից, որովհետև ունեն սոցիալական դժվարություններ։ Այսինքն մեր շղթան եկավ, հակվեց։ Ցանկացած համայնքի զարգացում պետք է սկսել երիտասարդների շրջանում։ Դա անեկբա է։ Ահա թե ինչու Հարմոնիա ՀԿ նախաձեռնեց համայնքային նախաձեռնությունների երիտասարդների մասնակցությամբ ծրագիրը, որի արդյունքում բացահայտեցինք աշտարակ համայնքի երիտասարդների ներուժը, համախմբեցինք նրանց, նրանց միջոցով վերհանեցինք համայնքային առաջնահերթ խնդիրները և փորձեցինք գտել դրանց լուծման մեխանիզմները։ Արդյունքների մասին մենք չէ որ պետք է ասենք։ Այսօր աշտարակի քաղաքապետարանը աշխատում է մի այնպիսի աշխատելաոճով, այսպես ասեմ, որը որ խթանում է եւ չի խոչընդոտում այդ կամավորության զարգացմանը։ Եվ աշտարակի քաղաքապետարանն էլ միշտ հայտարարություն է անում աշտարակի սոցիալական կայքերում, որ աշտարակի քաղաքապետարանը հրավիրում է ակտիվ խմբերին, աշտարակ համայնքի եւ հասարակական կազմակերպություններին, որոնք որ կարող են նորանոր առաջարկներով հանդես գալ աշտարակ քաղաքում։ Այստեղ ամենակարևորը, որ սկսեցին դիտակցել երիտասարդները, որ առանց ֆինանսական միջոցի էլ կամավորության միջոցով կարելի է հասնել որոշակի փոփոխությունների։ Այսինքն կամավորական խմբերը ձևավորվում են եւ հետո չեն ծրվում։ Այս կամավորական խմբերի հիման վրա երկու հասարակական կազմակերպություն է ստեղծվել։ Առաջինը միավորած քաղաքացիական հասարակության կայուն զարգացումը հասարակական կազմակերպությունը, երկրորդը քաղաքական հասարակական կազմակերպություն, որը կամավոր հիմունքներով ուսուցանում է լեզուն։ Այսինքն սա նույնպես քաղաքացիական հասարակության կայացման գլխավոր նախադրյալն է՝ քաղաքական հասարակական կազմակերպությունները, եւ սա մեծ հաշվով կարևոր նշանակություն ունի այնքանով, որ ինստիտուցիոնալ առումով մենք այսօր զարգացել ենք։ Մեզ մոտ արդեն հասունացել է այն մակարդակը, որ հանրային քաղաքականության ոլորտում այս հասարակական կազմակերպությունները, այս կամավորական խմբերը որոշակի փոփոխություն է պետք առաջացնել, ու ես կարծում եմ, որ նմանատիպ տեմպերով մենք հասնելու ենք դրան, որ հանրային քաղաքականության ոլորտում էլ այս կամավորական խմբերը որոշակի փոփոխություն իրականացնեն։ Չնայած այն բանին, որ Արագածոտնի մարզում կամավորների կողմից կատարվող աշխատանքը միշտ էլ մեծ է եղել, իհարկե դա կարող ենք մենք հասարակական սեկտորը դա կարող է հավաստել, բայց շատ ուրախ կլինենք, որ ոչ միայն դա ՀԿ սեկտորում զարգացած լինի, այլ ՀԿ սեկտորը եւ կամավորները ունենան աջակցություն պետական մակարդակով եւ տեղական մակարդակով, որի համար աշտարակի քաղաքապետանից ինչ-որ չափով շնորհակալ ենք, որովհետեւ շատ հարցերում մեզ աջակցում են, շատ հարցեր, բարձրացված հարցեր, հարցերի ընթացք են տալիս, բայց պետական աջակցությունը դա անհրաժեշտություն է։ Երիտասարդների մոնիտորինգի արդյունքում ի հայտ եկավ մի փաստ, որ աղբանության ծառայության իրականացումը չի արվում այնպես, ինչպեսին պետք է լինի նախատեսված ռազմավարությամբ, ավականու կողմից հաստատված ժամանակացույցով, ինչու ոչ նաև աղբանության սանիտարական մաքրման մասին օրենքի պահանջներին համաձայն։ Երիտասարդները սկսեցին մեզ ցույց տալ, թե ինչպես է պետք կամ ինչից է պետք սկսել մաքրել մեր բնորանը։ Եղան տեղական նախաձեռնություններ, Կոմիտասի անվան զբոսայգու մի հատվածը մաքրելու առումով,
մեկ այլ նախաձեռնություն փոքրիկ ուրակները մաքրելու ուղղությամբ եղավ նախաձեռնություն պատմամշակութային հուշարձանների տարածքների մաքրման ուղղությամբ եւ այսպես շարունակ։ Համայնքի ղեկավարը եւ համայնքի ավականին նկատեցին այդ ամենը եւ ասեմ, որ մշակվեց մրցութային փաթեթ եւ այդ փաթեթը այսօր ներկայացված է գնման գործընթացի եւ ակնկալում ենք, որ նոր աղբանության օպերատորի կողմից իրականացվող աղբանության ծառայությունը կլինի ավելի օրենքին համաղուչ։ Ասեմ, որ միայն աղբանության ծառայության խնդիրը չէր, կամ մոնիտորինգի արդյունքում չէր, որ երիտասարդները հարցեր բարձրացրեցին, նրանց առաջարկությամբ այսօր մենք վերանայում ենք, իրականացնում ենք մասնակցային ավելի լայն գործընթացներ եւ օգտագործում ենք նոր գործիքներ։ Մասնավորապես այսօր մենք ունենք ոչ միայն մեր կայքը, այլ նաեւ սոցիալական ցանցերում քաղաքապետարանն ունի պաշտոնական կայքը, որտեղ ավելի անկաշկանդ եւ առանց վախենալու եւ վարանելու յուրաքանչյուր բնակիչ ներկայացնում է իր դիրքորոշումը այս կամ այն հարցի վերաբերյալ։ Սա մի պարզ օրինակ է, որ ցույց է տալիս, թե ինչպես երիտասարդների եւ տեղական ինքնակառավարման մարմինների համագործակցության արդյունքում շահում է ողջ համայնքը։ Ախմես, թե գնա նկարիք, Համիկ ջան։ Սենա, Աննա, Սենա։